Օրը կիսվելա, ինչ ասեմ, օրը ճաշա դարել, բայց երեխեքին դեռ ճաշ չեմ եփել. Նախ մի հատ սիրուն ծաղիկներով հիանանք, թող սիրուն բացվի, բացումը սիրուն լինի մեր այսօր վավլոգի. Լավ եմ նկարահանում, հա-հա հեղինե ջան, քո պես նկարահանող չկա, չի ծնվել, դժվար էլ ծնվի, դու ես որ կաս, է դուք եք ասում. Մերսի, մերսի, ապրեք, ապրեք. Ինչ ենք անում, ոնց ենք անում, ինչի ենք անում, տեսախեցիք ինչ ես տենց սխալ պահում հեղինե ջան, ով ինչ կմտածի. Ճաշա դարել օրը, ասեցի, չէ, Լիլիթս իրան աղցանա պատրաստել, ու չի կերել, արճիշտ սարքեց հետ ասում ախոժակը ոնց որ ինչ որ տեղ ա գնացել, ես էլ ասեցի ափսոս ա Լիլիթ ջան, թող մաման վերջացնի. Մատխաշ բազուկի տերևա, սպանախա, լոլիկա, աղ պղպեղ, այլ ինչ, ձիթայուղ, ինձ կան բան, հետաքրքիր ա, սերմերը չդրեց, այլ ճիշտ մի քիչ սարքեց, ասես չեմ ուտելու, ասեցի դեղորան յուղ չի դնում ինքը, ասի յուղ դնեմ, ես ուտեմ, ոնց որ ես էլ մարդ եմ, ես էլ եմ սիրում սալատ, դենց էլ արեցի. Այդ ենք անում, հաց պետք ա թխեմ, թխում ես, ուտել ա մամայա ուզում, արդեն ճիշտ եմ նկարում, իրան եմ նկարում, արդեն հասունացել ա, թափել ա արդեն, ուզում ա փախնի, այդ պետք ա անեմ, ու երեխեք ես էլ նորություն են ուզում ուտեն, ոչ թե մոկորոն են ուտելու, այլ մակարոն են ուտելու կլասիկ, այդ երեխեքի մենյուն. Լիլկ ուտես, մի քիչ ձեզ լցրեցի մեջը, շատ քիչ չէ, Լուսնյակը բաներ ա անում, ինչ են ասում, հունունքներով բրասլետներ ա գործում, այս մարդիկն էլ օգնում ա երևի կամ խանգարում, բաները դրանց վրայց էիր կախում, Լուս, որ տեղից, չէ չէ, այդ փյուղիկա ինչ ա, գտա ես են օրը քամի հատ դրանցից, գտա բտներ թափել, ամուսակս գնացել ա քայլին, էլ ինչ կա նորություններից, ո՜, երևի չեք տեսել գսոր, բայց լավա որ հոլը չեք տեսել, կամ էլ տեսել եք արդեն, դե լավ, մի րոպե ձեռքիս խմորը մաքրեմ, արքա թեստ թեստ անում ես, եկա հեսա մերոպեր, պիցա էր ուզում խմորով, էրեք քոսկոյ պիցակերան ու լավ չեր զգում, մի չեկա, մի բան ստանոսը ոնց որ բան էր, հաջան, թես թես թեսա, հենց որ մակարոն է, իսա երկրա դարսը ստուգում են դրանը թես թեստը, թեսա մերոպե, օքեյ, Ես տան, այլ ինչ կուզես սարքեմ, ոս պոպրեցով էլ չոս ուզի ուտես։ Ուզիմ։ Ինչ ուղիշվան անել։ Չէ։ Ավոկատո ունենք հասած, կուզես սարքեմ թոստի պես կամ իրան կտրտեմ մեջը սալատ ուտես մեջից։ Ինչ չէ, ոս պոպրեցով մնացել է։ Հա մնացել է։ Ավն են ստովում ու էպելա թե չի էպել, արկա, հիմա մասներիքները կասել, ուր ես գնում, ամի ասա էլ է չի էպել, չապա էր դում էր, արկա, լովիզը նա, գիտեմ, Այդա էպել ապտես, ես է դան, ինչ ես մսպասի նա է, գիտեմ մենք էլ պահատում, մի ծով, աղապետ, բայց էլ հածա, ասա ինչի եմ հարցնում, միատ ասա նա երկու համար, էրեք դիր գործի գնա հետելից, ավել արվա տպես, էպել ապտես, Աղ չեմ տնում, արկա ավոլ լավ էր, ասում ես կտեսնեի մանքից արկի կուբեն ուտեմ, այս ասենց, արնակ դու պաստակ ուտես,
Երեխեքս էնի քոսքոտ որ սնակեր եմ առել, որ սմանգել են մոր փորը հիմա սրանցնա։ Ինչ ուզում են, երբ ուզում են, գնում վերցնում են, ոչ մի բան զակատ չեմ արել ոնց որ էլի։ Ինչ է յուղ եմ գնում, ավոկադոյի։ Պատմում մացունը դնում եմ ու պատրաստա։ Սիրած ուտելիքն է։ Ինչ էր ասել կդնեմ։ Մի փոքր։ Պատրաստա։ Ասա մի հատ կարգին մեջը։ Չնց արքան մեկ-մեկ սիրում է մարինարայով։ Ասում կծում մռու սխտոր, մխտորով սոուս անես։ Արզ են ուտում ամեն ինչ։ Ստված մարդ անցավ, արդեն աչքիս բան էր այրևում։ Ընտել նայնք։ Աղա ուզում ճիշտ էր ասում։ Աննշան։ Այո, ինչ ես դեմ, ահա ուրեմն դրա երկու ամը։ Արքա, ես ինձ տեղ ուտում, բարում են ուտում, համնարմեն հավատում են, ով ունի իրանց հնարավորությունները։ Լույս դուք ուտես սպագետի։ Տարիքակալի երկուսը լինելու են նույն բոյին, նույն ոնց որ նույն տեսակի, արդեն իրար շատ նման են, համխանգարում ես իրանց թիվին, հեռու գնամ։ Հանեմ ես տես, հավա, տես անձերությիք չվայնվեցին կարում են գերեք։ Ու ասեցի, ասեցի, չէ ասեցի ինչ ենք արել, խելքս եմ ասմա, խելքս ձունգա, են որ բան էին նայում, բամբակ էին սարքում, յութուբ էր նայում արքան, նեց հավես էր, ուդար մի ուսյալ կես էին ինձ կարոտած, ինչ-որ նայում էին, ոնց որ ապրում էին էդ բամբակ, քաղցիր բամբակ, ցույց տվեցինք ոնց են աշխատացնում, ու մենք շատ գիտենք ոնց են աշխատացնում, կարդացինք, բայց հեշտ հասարակ նրան բան էր ապուշել, ապուշություն։ Դե հա, խելքի մի ամբողջ տունը շաքար եղավ, համ ստեղ, համ գետնին, համ իրանք էդ քան կերան, բայց վերևս զբաղեցին, լավ խաղացին, ինչ որ մի բան է, որ այդքան տեսել են, հիմա իրանք են ամբուսին է, հոգին է, որ այդ սիրում սենց տարբեր գույների, տարբեր համերի, մի՞ց համով կոնֆետներով։ Շաքարը լավ է, շաքարը ճիշտ մեր մանկության համն է բամբակը, բայց կոնֆետով ավելի օրիգինալ է, ու չէ թթվաշություն ունի, լավն էր։ Բամբակը սենց մեծ տուփերով էին, չէ՞, դու հիշում ես, սենց թղթերով էր, թղթերի մեջ առանձնացրած իրանցից, բաց լիմոնագույն, բաց վարդագույն ու սպիտակ, ճիշտ եմ հիշում, այդ երեք գույնն էր, ուրիշ գույն չկար։ Կոր, կանաչ, բաց կանաչ, ու բոլում ինք համի են, գույներն էր տարբեր, ինչ կան էինք սիրում, այդ էր ուշակարակլոր էլ եմ, գույն էին լծում, գույն էին լծում, ամեզ ինչ է գույն էին լծում, սիրուն էր, համով էր, հաղցր էր, հիմա ինչ ուտում են, բացի մենք կոնեմ մաքուր բան ենք կեր, այդ մի երկու հատ գույն տված շաքարն է, որ կերել են, երևի հեչ։ Այս երեխեք ինչ ուտում են, կամ գույն տված է, կամ թույն տված է, կամ եսիմ ինչ տված է, ոնց որ ինչ ուտում են, վնաս է, ոչ ման, են օրգանիկ էլ, որ ես մեզ չգիտես, վրան գրած է օրգանիկ, բայց արի ուտես, մենք մեկ ասում են, որ ասում եմ սենց օրգանիկ, ինչ գիտես օրգանիկ, ասում են, չես տենց ասում, ստուգում են, վրեն պեջատ են խփում, ես են անում, եսի մինչերով անցնում, ինքան սուտ խոսան են ես բաները, food industry-ն, ամեն ինչ անում են, որ դու հիվանդան ես իրականում, հեչ իրանց պետքը չի,
սկում այդ օրգանիկի համար մենք որ լավ աշենք արտադրում որնա ոնց որ մեր տան արտադրանք որ պիտակ ենք փորձում գտնել պիտակի այդ պիտակի վրա գրած է չէ ինգրեդիենտս ինչ կա մեջ հեսա կբացեմ եղացին ես քաշում բացեցիր մի հոսքով ինտերնետով գտանք որ մեջի պարունակությունը ինչքան կալորիա ունի, ինչքան շաքար ունի, շաքար չունի։ Բնականաբար միրգը ոնց կար, մենակ մի քիչ կիտրոնի աղ էի լցնում, որ շատ թթվաշ էին ուզում։ Մեկ էլ մի փոքր աղ էի լցնում, եթե աղ էին ուզում։ Ինչ որ արի։ Բան չկար մեջը, մենակ միրգն էր աղացած։ Բայց հա, փնտրեցինք ինտերնետով, մեկին գտանք, որ հարմար գնով անում է այդ ինգրեդիենտները, հետևի կալորիաները, եսիմ ինչերը։ Վճարեցինք, չեմ հիշում ինչքան, բայց ես ոչինչ գումար էր։ Վճարեցինք Մարդա արեց ուղարկեց այդ հա հետևի եսիմ ինչը հետո ինտերնետով չգիտեմ ինչ էի փնտրում նա եմ տեսնում նույն բան ասեցի ինչ ամ է չէ ասեցի էսա էսա փլամա ու վերջ փլամով են անում մեկ էլ մանգո էր ինչ իմերքերի անումները ասեցի ես ցիվ չգիտեմ որ ինչ քաղցրություն ունի դե հատուկ չես բան լաբորատորիա չի մի խոսքով էսա փուշը սա դից բռնել գրել էր մի խոսքով հետո իհարկե գտանք նորմալ ինչ-ինչ, բայց հետո հասկացանք, որ ով ինչ ուզում գրում է, ասենք ուզեն կգրեն օրգանիկ, կտպեն օրգանիկա, ով է գնալու ստուգ, հիմա որ գրած է օրգանիկ եսիմ ինչ-ինչ, օրգանիկ ինչն է օրգանիկ եղել, միգուցե հողն է օրգանիկ, պարարտանյութն է օրգանիկ եղել, բայց միևնույն է, չգիտեմ ինչ են փչել, որ չփչանա, չորթնի, ոնց որ 100% անոց օրգանիկ ասածը, նանջիմո, այդ պետք է դու ցանես, քո մաքուր հալալ զուլալ հայրենի հողում, առանց քիմիկատների, որ մենք այդ ենք գերել, բաբոս ասում էր, որ գնում ենք գյուղ ենք գնում ամառները, մի ամիսը գյուղում ենք, երկու ամիսը Մոսկվա ճամբար ենք գնում, այդ մի ամիսը, որ գնում ենք, օգոստոս ամիսն էինք գնում, որ բարում պամինդոր ամեն ինչ հասած էր, ասմ էր գնա բաղիցը, էս բերեն, գնում էինք, ոչ էր բան է, աման ենք վերցնում, փեշի մեջ քաղում էինք, կանաչի պամինդոր, մամինդոր, ինչ խաղում էր, բերում էինք միատ ծարատերում, իտ լոբին էինք քաղում, տապակում էր, այս լոբանք, իրա հավերի ձուն էլ վարեն էր կոտրում գցում, այդի մաքուր ուտելիք ենք կերել, հիմա սրանք ոչ մի մաքուր ուտելիք չեն ուտում, իսկ չգիտես ջուրը մաքուր են խաղում, ֆիլտրաց է, հա, բայց սենց տխոր բաներից էլի պատմեցի։ Չանեմ, այդ ասի գայի օրգանիկ։ Հիմա ու մենք չունենք հալալ զուլալ 100% անոց օրգանիկ, մենակ խնձոր ունենք այս տան մեջ։ Ապաստակնել օրգանիկ չի սկի։ Հայան ինչ անենք, որ ավելի ուրախ լինի մեր կյանքը այսօր այլևս։ Օրո, ուտի միշտ ունեք ոտոկո։ Այն ուտող չկա, չէ։ Լուս կարող ա ուտես պաստա։ Չափսոս։ Ես առը գնա կգա կուտի, հեծ որ չէ։ Միրիտը կգա կուտի կնեղվի։ Ես չեմ ուզում միրիտը ուտի։ Արնակ ես կգա։ Ես որ տի գնար բան խաղար։ Հակի խաղար բանի խոտի վրա։ Անել ասաց էլ չենք հասցնում, ես ինչ ինչ, իսկ ես չեմ ուզում ուշա անգնելու, մութով չեմ էլ ուզում տեղը գնա, հենց անհանգիստ եմ, ինչ երկով է դուրս գալի անհանգիստ եմ, այդ չի, գինի լցնենք խմենք, ինչ ոչ, կան նսնա, 6:45 ստեղա, 6:46 ընդեղա, իսկական գինու ժամա, իսկական գինի խմելու ժամա, Սուրճի հավես չունեմ։ Այս օր երկու անգամ դրեց եք, երկու անգամ է երկու կում։ Այդ ձենը մի արա էլ խնդրում եմ։ Այդ ձենը մի կողմից։ Աթորը ճռում ա արամ, կարո՞ղ ա։ Լավություն տաս քեզ, յուղես։ Շատ բարդ ա, հասկանում եմ։ Ու զեթու կա, կարո՞ղ ես հացու զեթու մոբել։ Չունի զուտ։ Ես ուզում։ Չունի զուտ։ Ո՞, խոշակից չի կորել, ապարատոր ջան։ Կոնիր ունենք, ինչ ուներ, ինչ-ինչ։ Մի բաժակը հերքավոր ու բաժակներս վերացել են։ Սրանք լավն էին, ահագին կոտրվեց։ Մարդուկին մի մարմին ենք անում, մի բաժակով, մի գինի։ Իսկ ինչ ոնց էր արամ, դուրտ է կա։ Հա, չղացից լավ էր, հիմարը որ բացեցինք չունեինք կարքին։ Բայց առել ենք խոսքով, հեռախոս վերցնեմ արամ։
Սուրբարքին չեմ նայել, թեթևակի անցել եմ, բայց չեմ պենց նայել նայել։ Ռուսենում երկու հարց կարդացի։ Ուր ես գնում, գերել պրտել ես այդ կեղտոտ մաղութով։ Ես ես սպորտը ճանաչ։ Այո անի։ Այո, մենք սրտանց ուզում եմ են կողմը նստենք։ Հա, նա ինչ լավ բան եմ ուզում, համ էլ բեկը ներս կգա, հանգիստ կնստենք։ Բեկ, արի տղես։ Ակամ ես տեղա, չկերես, հելեն ես տիկ եմ վերջացրա Կերեք վերջացեք բերանները մաքրեք ափսեները սինկի տակ։ Արդեն գիշերը։ Ծղրիդի ձայնը։ Ահ։ Ես ծառից 3 խնձոր անգել, մեկ արամին, ես մեծը ինձ, ես մեկն էլ հեքիաթ պատմողին։ Ես մեկն էլ ձեզ, լավ, լավ, դա մեծը ձեզ լինի, մի սկսեք, մեծը ձեզ։ Լավ թափում ա ծառից։ Կարմինները թափում ա, ըստ երթի որ տենց խիտ-խիտ ա աճել, հասունանում ա, արևն էլ խփում ա մի քիչ թուլանում ա։ Սարկում ես, ես հուշահակին ներս դրեցի։ Իրա պարտքն ա կատարում, մեզ ոնց որ չի թողնում հանկարծ 2 րոպե առանց իրա դուրս ա 2 ոնց որ րոպե նստենք։ Առաջ կենացի ես եմ խմում, հա։ Եվ այսպիսով, հարգելի բարեկամներ, սեղանակիցներ, մրցույթի մասնակիցներ։ Ես բաժակը բարձրացնում եմ հարսուփի սայի կենացը։ Ինչքան հարսանիք կենսել եմ ապտել եմ։ Հարսանիքով չի որոշում մարդու երջանկությունը։ Իրար սիրում եք, իրար հասկանում եք, ուրեմն երջանիկ եք, ջահելներ ջան, ձեր կենացները նորապսակներ ջան, այն որ նույնիսկ նոր պտի պսակվեք, հլը չգիտեք պսակվելու, եք երբ եք պսակվելու, ես երիտասարդների կենացն եմ խմում, դուք մեր ապագան եք, դուք պետք է շատ խելացի, շատ ուժեղ, շատ նպատակասլաց ու շատ ինքնուրույն լինեք, որովհետև մենք մեծ սերունդ ենք, ձեր հետ հեսա չենք լինելու այլևս։ Եվ լավ բան են ասում, ասում վերջում է համը հանում են։ Չէ, դե ուզում ասեմ ապագայում ջահերներին նա, առաջ չինեն ուժեղ լինեն։ Ում չէր, սա նա տուշախառը տում էր։ Պարոնջան, քո կենացը, խնդրեմ, ասա։ Սա հրմարք ես։ Ես Կալիֆորնիայի նահանգապետն էի ասում, ժողովուրդ ջան, ուրիշ բան չմտածեք։ Ճարգալում են, հա։ Ճիշտ չէ, ամեն գինին բերեցին, մենք իրիկուններն են գինի խմում, երբի հասկացավ, գինու վրա է եկել ծխրիդը։ Ամջան, դու չխմեցիր, քաշվում ես, ինչ ես անում, կարող ուզում ես պանիր բերեմ հետը կամ փեցլ բերեմ, ոնց որ խրթխրթացնես, չէ։ Մի բան էլ ոնց որ դու քաշես, էլի, փեցլով շատ համով ա գինին աղի։ Եթե մի բան հետ ես խաղում։ Չէ, հենց էտ էի ուզում հիշեի, որ տեղ էինք, այն վերջին, որ շատ լավ ժամանակ անցկացեցինք, որ նկարեր եք, տեսա ստիվ ախ ինչ լավ օր էր։ Ինչ օր էր արա, Mother's Day էր, թե ինչ էր, որ չվար նզվան էին գնացել, որ գինը խփել էր գլխիս։ Այդ ինչ օր էր։ Դելիկ նկարնում։ Հա, բայց ինչ օր էր։ Մի օր էր, Mother's Day չէր, ծնունդս էր։ Թե չէ։ Ծնունդից առաջ էր։ Չեմ հիշում, բայց մի հատ օր էր։ Valentine's Day։ Հա, կարող ա։ Բայց ինչ-որ մի հատ օր էր, հիշում եմ։ Այդտեղ որ են աղի, սենց պեչենիա նման, սենց հաստ եմ, որ ասեցի, որ ինչ վատ բան ա, ու հետո գինու հետ խմեց, ոնց որ շատ խիտ թխվածքաբլիթ լիներ, աղի, բայց գինու հետ, ու ինչքան փորձեցի, ինչքան երկար սկսեցի իրար հետ ոնց որ համադրել գինին ու այդ աղին։ Գինին լավ է դեր։ Գինին շատ լավ էր արամ։ Չեմ զլանա, կասեմ, ըշի դնում եք։ Հա, հիշում եմ։ Գնացինք, գնացինք, ես պիտի գնամ հետը։ Շուտ արա։ Դե, զավի։ Հա, հա։
Այն չի։ Այս էր։ Հա, այս էր։ 17 թվի։ Այս էր, ես շիշը պահել եմ։ Ինքան տպավորված ես, ես շիշը չեմ։ Որ օր էր կա, որ հիշում ենք այդ օրը, ինքին շիշը պահում եմ։ Ահա, այն օրը հետևորդներից մեկն էլ էր ասել, իմ մտքին էլ կա, բայց դու երևի չես համաձայնի։ Էնջի էլ չտեսություն չանես, ավսյա տեսել ձեզ։ Գերդ լցրած է, գերար գերդ։ Հրնան։ Այ քո ճաշը գեր, հա։ Շնորհք ունեցի։ Ասում չէ քո ճաշն եմ ուզում։ Չէ՞ սոտ նամեն քիչ քայեն դրեցի։ Սխտորի փոշի արեցի, ափսոս է։ Չի դրվել։ Բայց ինչ էի պատմում, Արամ, ինչի վրա կանգնեցի։ Չեմ հիշում։ Այս մեկը չէր։ Ճիշտ եմ հիշում։ Այս պիտի լիներ։ Ռեդերտոյից այս պիտի լիներ։ Բերտենը դրան ի՞նչ է դրած։ Մտավ էս լավ օրվա գինիա։ Կեսն էլ տուն բերեցին, կես էր Արամ։ Ինձ մինչև վերջխմեցին։ Ուրեմն շիշը չեմ բերել։ Ինձ մինչև վերջխմեցին։ Պանդինել մինչև վերջգիրան, ինձ չտեսություն։ Ինչի՞, քեզ համեստ պախա։ Բայց ես էլ էր լավը։ Ես էլ են էժանություն էր, շիշը լավն էր, լերի կարմի իշացյուն էր։ Կասկույից որ վերցեցինք, 6 դոլար էր, 7 դոլար էր, ինչ էր, չգիտեմ, բայց շատ լավ գինի էր։ Իրան արդարացրեց։ Ուվ, ինչ բան էր, սենք հուշերով ապրում ենք։ Ինչ իմանայինք, չէ լիքը հուշ հավաքեինք։ Բայց մեզ էլ կասեմ լիքը հուշ հավաքեինք։ Ամեն օր նկարում ենք, էչ մի ալիք էլ չէ, երկու ալիք ենք ամեն օր նկարում։ Հիմա դες պտի նա ես։ Ես ա ուզում վերջացնեմ։ Նեղություն մի քաշի, մամաներն են երեխիքի կիսատ ուտում, մերոնք մակարոն ուտելով։ Չեմ ուտում այդքան ճիշտ, ասաց հիմա, որ գինի խմեցի, հասկացա, որ սալատն է կիսատ կերամ, ախորժակ չունեմ, մի տեսակ, չի գալիս ախորժակս, այն լավ ճոխ ախորժակը, ոնց որ ինչ-որ տեղ անհայտացել, չեմ հասկանում, որ ես ուղղակի ուտում եմ, որ գինին չխփի, տապալի։ Լիթը գնաց։ Արամ ջան, եվ այսպիսով ուզում եմ հիմա էլ փեսայի ծնողների գնաց։ Հարսանք են կազմակերպել։ Ինձ կամաց կամաց ծնդում ենք էլի։ Ինչ անենք, այսօր առավոտ էլի եմ ասում և էլի եմ ասել, որ նստում ենք դուրս, այնքան կողջ շնորհակալ եմ ասում, ինչ լավ ա, որ նստ տանից դուրս գալու, ինչ-որ գոնե մի քիչ հաճույք ստանալու քո տան տարածքում հնարավորություն ունենք, որ բակ կա, օդ կա, կարաս վեր կինաս պտտվես, շատ փոքր բաներ ա, որ նոր ենք սկսում, էլի հա գնահատել ենք, միշտ էլ ուրախ ենք եղել, բայց հիմա որ ունեցածդ էս ա, ոչ մի ուրիշ տեղում դու քեզ ոնց որ լավ չես զգում, լավ չես զգում, ազատ չես զգում, մի շատ իմանամ, կանոններ ա դրած, տնից լավ տեղ չկա, ամեն անգամ համոզվում ես։ Արամ ջան, եվ այսպիսով ինչ ենք ցանկանում նորապսակներին, որ իրենց տուն տեղը ունենան, գնահատեն, վայրեն ունեք, եթե նույնիսկ փոքր ա, ինչ ա, բայց ձեր բունն ա, նրանից լավ տեղ չկա, լավ նայեք իրար, սիրեք իրար, սա դեր կարանտինի հետևանքներն ա, ու ես հարկած չեմ ընդհանրապես, մի կաթի լելը չի խոքել, ինչ ենք ասում, ու ես պասկիտկը եմ ասում, ասում եմ պասկիտկ է պետք ասեմ, ադե իմ ռուսերեն ախեր շատ օրիգինալ ունիկալ ռուսերեն ա, գնաց, տիկտոկ մտել ես Արամ, այդեք բաններ արել Աշոտիկը, որ ինչ է ասում, որդ ա գնում ծիտիկներին բերի, մաման գնացել ա որդիկի, մեկը գրել էր,
Ինձ թվում է Հեղինեն ա քո ձևերը անում, ոչ թե դու իրա այնքան լավ ես անում. Չեմ մտել TikTok. Որթերից հետո ոչ. Օ, այսօր բան պիտի դնեմ TikTok, բեկս այսօր վազում էր գլխապտույտ, կարուսել պետքա դնեմ, գրեմ հաշտակ կարուսել. Ու ինչքան մարդ ա եկել TikTok-ը. 246 հոգի. Այս բեկս վիդեոն դնեմ էլի միաս. Ինչ կամած շնչի, մտես գլխապտույտ է նայես. Ну, горха потик чёрный цвет. Окей, днём берём хаштаг карусель. И кучу так читались. О, давайте. Սերուսեն ու նստեցի մի քիչ կոմենտ կարդացի, ինձ են սիրում, որ նստում եմ կարդում, ոչ այնքան երկար կոմենտներ են գրում, այնքան հարցերը, ինչ-որ սենց երկար պատասխան պահանջող, դե չեն ճանաչում, շատերը ոնց որ, դուք արդեն ձեր ամեն ինչ գիտեք ասում, խոսում եք, օրական թեմաները, դուրս կամ ռուսերենից, Ռուսաստանից դուրս կամ մտնեմ Հայաստան աշխարհ համել. Որտեղ ոնց հասկացել եմ մենակ Հայաստանը չի։ Նայվ էլ ա մեր վլոնգը։ Կամ նայվ էլ ա։ Մեկ մեկ հասել եմ երևի էլ չասեմ լավ, էտ որ լատինատար գրում են, մի ժամ կարդուս չես հասկանում էտ բարը ինչ ա։ Որ հարցրել է, ես ինչ է, ով ա, տենց էր, բայց չի մացանք ով ա, մեկ ասում ա տղենա, չէ, մեկ ասում ա պեսան ա, մեկ ասում ա եղբարն ա, հատգա, հեչ կարևոր չէ, ինձ ասել էին, ես ասեցի ճշտ եմ, թե ասեք դուք պետք ա ասեք, պիցան էլ իմ ացավորն ա, բայց ստեղ պիցան շատ վատ լոգոյ ա, այս պիցան, որ դնում են, հիմա որ նայեք, գնաք ուշադիր նայեք, Lady Gaga, Madonna, Obama, Obama-ի ամուսնու և այլն սելեբրիթիների էջերը, որ նայեք պիցա են դնում, այդ ուրիշ բանա նշանակում, այդ գիտեք երևի պիցագեյթն ա, պեդոֆիլներն են, ու դրանք դրանցից են, հիմա որ արդեն շատերը գիտեն ինչ ա կատարվում ես կողմենքով, կատաղած իրանց, չնայած մարդիկ կան, որ փակում են կոմենտները, Թոմ Հենքսը փակել ա կոմենտները, երևի լավ պիցա են կերցրել համաստվածին, ուշադրություն, Հեղինե ջան, բախտ բացել շաբաթը երկու անգամ, ընդհանուր կբացես, կհասկանանք ումն է, մա երեխեք, դուք տիպեք, հա, շաբաթը երկու անգամ կբացեմ, Հեղինե ջան, ես երկու տարի առաջ սկսեցի առողջ սնվել, ու մի երկու ամիս սուրճը սկսեց դուրս չգալ, ու հիմա ես սուտ շատ հազվադեպ եմ խմում ու շատ անհավես եմ խմում, Լիլիթ Ադամյանն ասում, չի գիտեմ իմ մոտ ինչից ա, բայց են որ մի բան են չի, որ առավոտվա սուրճիս էտ տակ, գոնե կես, ես միշտ էլ կես բաժակ եմ խմել, տակ կումնա կարևոր, երկրորդը, շատ կարևոր է, որ պատրաստվում եմ սուրճ խմելու, էտ ամենասիրածը սպահնա, որ ասենք կամ պարկած եմ գիտեմ սուրճ ադնում, սենց ու շատ սոված ես սպասում ես ասա հացասարքվելու, ուտելու ես, նույն է սուրճին եմ սպասում, որ ես սուրճ ադնելու, արտնանալու եմ, էտ հոտը, ինչ-որ խորհրդանիշ կա սուրճի մեջ, բույրի մեջ, բայց ընդհանուր որ խմեմ, ող կշտանալի քամի ատել դնեմ խմեմ, տենց չունեմ, միշտ էլ տենց եմ եղել, բայց հիմա գոնե կեսն էի խմում կես բաժակ, հիմա երկու կումից արդեն ոնց որ ասում ա Հեղինա ջան, հերիքա, այսօր ցերեկն էլ չկարողացա խմել, չգիտեմ առողջ սնվել, միշտ էլ առողջ եմ սնվել, անկախ ինձանից եմ առողջ սնվել, հատուկ մտադրություն չեմ ունեցել, այս ինչ-որ երկար կոմենտ ա, ես ինչեր եմ լսում, երևի չեմ կարդա բարձր, կանցնեմ կգնամ, բայց անակնկալ էր ինձ համար, ինչ լավն են հին վիդյոները, յանի վիդյոը ստարը վիդյո, ինի բոլակ սրելենի ու սվամի,
Լսինիս լավիքներ, չէ, լիանա Միխայլովան էր գրում։ Վիդյոները տարբեր թվերի ենք դրել, բայց նույն ժամանակաշրջանի երևի։ Այդ որ ասեցի 15 տարի առաջ, գիտես ինչն էի նայում, երեք որ փնտրում էի արքայից լացելը։ Բեկին, որ նոր տուն էին վերել, շների հետ էր ծանոթացնում, որ հերթով, պետքագային հերթով հոտոտ էին երեխում, որտեղ հենց բեկը լացում էր։ Արամ, բեկի լացելուց էր արջին հետը լացում։ Արքայ, ճիշտ է, արքայ։ Խառնում եմ արդեն երեխեքի։ Բուզինիկն է։ Հլարքան չլացած գալիս էր մեզ ասում։ Արքան հլը չլացած արջին արդեն սենց մեկ է սենց թփրտում էր պատուհան։ Երևի ինչ որ ձայներ է հանել, հետո է լացել, որ ձայնը բարձր լսել ենք։ Արջի ստեղի թփրտալուց հասկանում եմ, որ արքան հեսա լացել է, որտեղ ձայնը չկար։ Ու մեկ էլ սիրենան միացնում էր արքան, արջին էլ հետը ասում է՝ «Կարո՞ղ եք աջան, դու ի՞նչ ես լացում, երեխան լացում է, դու ի՞նչ ես լացում»։ Բայց չէ, էտ էի գտել, որ եկին նոր բերելին, գալիս էին հերթով հոտոտ էին, որ արջին խառնվել էր իրար, էլի երեխա ունեցավ։ Էդ գտնեմ կդնես արամ, ինքան տաք էին, բայց դժվար օրերն էին էլ մեր, հիշում ես, ինքան դժվար օրեր էին, բայց ու հետո որ նայում եմ, ինձ էլ որ նայում եմ, էդ օրին ինչ հոգնած, տանջված դեմք ունեմ, ստրեսը շատ վատ բան է։ Ռոզա Մանուկյան ջան, ինչ կար, չկար, բարի ուշ գիշեր, Եղնե ջան, շատ հաճել են այն ձեր օրվա, ձեզ օրվա որ ժամին է լինի, արքան ոնց որ բեկը լինի, հա, ինչքան նման են երա Լուսինի, ինչքան սիրուն է, իսկը որ Լուսին, հա, Լուսինս շատ անուշիկներ, հիմա էլ է լավիկը, բայց հիմա այդ իրա տարիքն է, որ քաշված է, հավես չունի, հեռու ինձանից, այդ ենց տարիքում է, հրա, օհո, լավ էլ անում ես, Ժաննա Շահնազարյան ջան, ասում եմ Facebook չեմ մտնում, որ չտեսնեմ պատերազմները, բայց երեխեք ինչի են հենց դրանք Facebook-ում հավաքվել, ինչ-որ մի բան քաշող ուժ կա, մագնիսական Facebook-ում այդ կանաց, այդ խայտառակ վիճակ է, ամուսինս ասում է սրա վերջը պետք է դրվի, կբռնեմ բոլորին, ասում է կբռնեմ մի անգամից կկտրեմ բլոկ կանեմ, ասում եմ չէ, թող խոսան, ոնց որ կարող խոսում են, հանգստանում են, բայց սխալ են ախր խոսում։ Ես դրանից եմ տխրում, որ ոնց որ չեն էլ հասկանում, ոնց որ մտեք։ Այ մարդիկ ջան, դուք ոնց չեք հասկանում ձեզ ինչ են անում, ոնց չեք ուզում դրա վերջը դրվի։ Իսկ ու մարդկա իմինադու դիմակա դնում, որ մտածում է ես դեմ եմ դիմակին։ Այ մարդուն չքան ուզում եք դրեք, ուզում եք 7 տակ դրեք, 10 տակ դրեք, բայց իմ դիմակի դեմ լինելը ոչ թե որ դիմակը ձեզ չի պաշպանում կամ ես իմինչ, ու դիմակը չի պաշպանում, տուփերի վրա էլ պարս հայերեն անգլերենով գրած է, որ սա վիրուսից չի պաշպանում, դեռ մի բան էլ վնասում է, այլ այն որ որոշել են մարդկանց ստրկացնել, այս անել, այն անել, դիմակով ձեզ իմունիտետից այս ենց փակում, զրկում են, ինչքան, բայց ես ինչ ասեմ, ուզում եք դրեք, ինչ ուզում եք արեք, այս տեսանյութի ներքևում իմ ջայլոց հետևորդներից մեկը ինչ որ լինկ էր դնում այդ թեժ պահերին, որ ուշադրությունս գրավեց, այդ լինկը կդնեմ, լսեք, այդ որ քանի ամիսներ ա խոսում եմ, ամենը խտացրած, մարդու անունը ինչ, կդնեմ, այս ներքևում հողումը կդնեմ, խնդրում եմ, չզլանակ, ամուսինների թևը կմտնեք, կնստեք, կլսեք, ինչ ա մարդը խոսում, սկզբից մինչև վերջ ճիշտ ա ասում, ու խոսել ենք այդ մասին, հողումը կդնեմ, կնայեք, կհասկանաք, բայց մի բան էլ արագ ասեմ, անցնեմ առաջ, որ հիչ չեմ ուզում, բայց չեմ ուզում պղտորեմ դրանով իմ եթերները, բայց հարգելի բարեկամներ, հարգելի հատկապես Facebook-ի գործատերեր, թե օգտատերեր, ինչ գործեզանից, ինչ գործատեր, օգտվողներ, Facebook-յան իմ էջը, իմ անձնական տարածքն է, ու ես որպես այդ տարածքի տնօրինուհի, դիրեկտոր, իրավունք ունեմ այդ էջում ինչ ուզում եմ տեղադրեմ, դուք էլ իրավունք ունեք նայել, չնայել, համաձայնվել, չհամաձայնվել, բայց ես ձեզ խորհուրդ չեմ տալիս ինձ վիրավորել իմ տարածքում, էլ եմ ասում, ես որ բացել եմ ես դուռը, ես իմ տան դուռն ա, ինֆորմացիան որ ձեզ հետ կիսում եմ, ես չեմ նստում գիշերը թեզեր գրում, բաներ անում, ինչ-որ մշակումներ անում, հաջորդ օրը դնում ձեր համար կարդում, ես այդ ինֆորմացիան վերցնում եմ, էլ եմ ասում, հավաստի աղբյուրներից, բժիշկներից, վիրուսոլոգներից, քաղաքական գործիչներ, գրողներ, գիտնականներ, հազար ու մի նորմալ խելքը գլխին մարդիկ, մասնագետներ, այդ ամեն ինչը, որ խոսում են, ես դրանք
կարդում եմ, տեսնում եմ, նայում եմ, ձեզ հետ կիսվում եմ։ Ինձ մեկը գրել էր, քան ռիսկ չունես, անգլերեն ալիքում ես ամեն ինչի մասին խոսաս։ Ես անգլերենից եմ դա թարգմանում հայերեն ու մտածում եմ ու հիմա համոզվում եմ, որ հայաստանյան բնակչության, չգիտեմ, շատ մեծ տոկոս, այս մասին ոչ թե չգիտի, այլ փակելա, այս ոնց որ դարպաս ունի ուղեղի, այդ ուղեղի դարպասը փակելա, չի ուզում բացի ինֆորմացիան ներս մտցնի։ Ինքը պատրաստ է իրան վնասի, ինքը պատրաստ է ասենց փակ աչքերով գնա գլուխը քարին խփի, բայց հանկարծ չբացի, մի հատ տեսնի դիմացը ուր է գնում ինքը։ Ասած սենա, ես այդ ինֆորմացիան վերցնում եմ անգլերեն լեզվով, այդ աղբյուրներից եմ վերցնում ու վստահ եմ, շատերը գիտեն, ու որ ես ում էլ հետևում եմ, երիտասարդ պատրիոտներ են, ամեն ինչից շատ լավատեղյակ, արթուն մարդիկ են, կարիք չունի, ես գնամ իմ ամերիկյան, իմ անգլերեն ալիքում նույն բանը, ինչ որ իրանք գիտեն, մի հատ էլ իրանց համար պատմեմ, իմ արածը, ու գիտեմ, հիմա լիքը թերագնահատող կա, իբրե լիքը ճաշը տփի, ես իմինչդ խառնի, ես իմինչդ մի անհանգստացեք, ճաշերը սեփացա, խառնելիքս խառնացա, ես անտարբեր մեկը չեմ, ինձ համար միևնույն չի, ինչ ա կատարվում, հատկապես ասենք իմ հայրենիքում, դրա համար ինչ որտեղ ինձ համար հանգստություն ա ձեզ հետ ինֆորմացիա կիսելը, որտեղ ինչքան շատ մարդ իմանա, այնքան շատ մարդ գիտակից կլինի, այնքան շատ մարդ թույլ չի տա, որ իրան օգտագործեն, բայց արի ու տեսլիքը մարդկա օգտագործմանը դեմ չի։ Իսկ իմ հարթակը Facebook-ի օգտագործելը ես ձեզ թույլ չեմ տալու, որքան էլ ամուսնուս ասում եմ պետք չի, թող խոսան, որ ասում ենք խոսացեք կամ ինչ-որ կարծիք հայտնեք, չի նշանակում, պետք ագակ ինձ իմ տան մեջ վիրավորեք, ինձ իմ տան մեջ ասենք ոնց որ ձեր ստոր մակարդակը ցույց տաք ու այդ իմ տանը անեք, սա իմ ալիքն ա, իմ տունն ա, մեռա ասելով, մինչև դուք հասկանաք, կարող է ձեզ համար շատ ուշա լինելու, արդեն ձեր համար ոնց որ ուշա, ես տենց եմ զգում, ամեն մեկը իր մակարդակի չափով բան ա անում, կողնորոշում ա, ես ինչ եմ անում, ինչ նպատակներ ունեմ, տնաշ են, ես ինչ նպատակ պետի անում, ով պետի ինձ գումար տա, կամ այդ ում եմ ես այսքան ժամանակ նենց մի հատ գովերքել, տո ոչ նախնիները, ոչ ներկայինները, ոչ ապագան, որ գալու ա, տո ոչ մեկին էլ պետք չի վնասել մեկ-մեկ պետք ան, այսինքն ոչ թե վնասել, այլ ինքնուրույն կողմնորոշվել, ինչ անել, որն ա ճիշտը, փաստերին նայեք, տեսեք որն ա ճիշտ, ասենք ձեր համար, ձեր անձնական շահերից որն ա բխում որպես ճիշտ, այդ պետք ա կողմնորոշվել, դրանով պետք ա հասկանաք, որն ա ձեր համար լավ, որն ա ձեր համար վատ։ Մարդիկ կան լավ, արդեն վատը իրանց համար սենց ընկալել են որպես լավ ու այն արդեն հասկացող մարդկանց վրա էլ ինչ ասես ոհմակով հարցակվում, հաչում են, չի կարելի, շատ այնքան ահավոր տգեղ ա, այս ինչ որ Facebook-ում կատարվում ա, ինչքան է փորձում եմ ինձ հեռու պահել, բայց ահավոր ա, էջս ա ի վերջո, սենց որ մտնում եմ, երկու բան եմ կարդում, մազերս բիզ-բիզ ա կանում, ասում եմ լավ, Տիկին ջան, դու ով ես, որ ինձ տենց վիրավորես, դու ինչ գիտես իմ մասին, կամ ինչ ա նշանակում դու քո խոհանոցից են կոմ, չգիտեմ ես ենց ենց, կամ էլ հիմար, էլ չգիտեմ ինչ, այ քեզ բան, սկսում եմ ձեր ոնց որ դուք իմ հոգեկանի համար եք անհանգստանում, ձերը արդեն անհանգստանալիք ա, որ դուք բաց աչքերով, այս լույս օրով չեք տեսնում ձեզ հետ ինչ են անում, ինձ որ խորհուրդ եմ տալի, հեռու մնացեք, մի կնոպկայի պատմություն եք, չեք ուզում նայել, ինքնուրույն ֆալոյ կոճակը որ կա, նույն ձևով որ ֆալո սեղմեք, անֆալո կլինեք, էջիցս դուրս կգաք, ու ոնց որ սենց մի հատ ոհմակով հավաքվել են, խոսում են, քրքրում են ինձ արդեն կոմենտներում, իրար հետ շատ համաձայն են, մեկը մեկի կրակին յուղ ալցնում, թեժացնում ա, լավ են զգում իրար կան, իրանց կանայք, տեղ մեկը հանկարծ մտնում ա, ուզում ա այս մարդկանց խելքի բերի, հարցակվում են, էսեղավ ես անտիֆայի անարխիստ տերորիստները, չի կարելի տենց, դուք ձեզ կործանում եք, ինչ անում եք, ոնց խոսում եք, ոնց վերաբերվում եք, այդ բոլորը հետ ա գալու ձեզ, ինձ ինչ անիծում եք, էլ հիվանդանաս էլ երեխեքդ հիվանդանանը սենց նենց, այդ որ ասում եք, ես դրանից վատ չեմ զգում, իմ պատը շարած ա ձեր դիմաց, այդ գալու ա սենց խփելու ա, հետ ա գալու ձեզ, չեմ ուզում գա ձեզ, բայց կյանքի փորձը տենց ա ցույց տալիս, դուք եք գիտեք բումերանգի պատմությունը,
Շտետ է ուզում ասեի, ինչքան էլ որ չէի ուզում ասեի, բայց ասի տեղեկացնեմ իմ հարթակում, ինչ ուզեմ կտեղադրեմ, ինչ տեղադրում եմ լավ եմ անում, ով չի ուզում թող չկարդա, չնայի, չհետևի, ոչ ոք ձեզ չի ստիպում, ազատ, չէ՞ դուք ազատ մարդ չեք, դուք ձեզ դուր ա գալիս ես, դուք սիրում եք, բայց ես ձեզ ազատություն եմ տալիս, գնացեք, դուրս եկեք ալիքիցս, ու ինչքան արագ, այնքան լավ, ասենք որտեղ ամուսնուս այդքան նեղություն եք տալիս, պիտի գնա, բլոկի կոճակը սեղմի, ինքը առանց հետ էլ զբաղված ա, այս նորմալ մարդկանց կնացն եմ խմում, մեզ համբերություն. Թեման փակեցինք, անցավ գնաց, էլ հետ չեմ բերում ես ոչ մի բացասական, ոչ մի բան, տեղ չունեք, առանց հետ էլ ես կյանքը իր ամեն ինչով մեզ հերիք ա, ձերը ձեզ պահեք. Հեղինի ջան, մի անգամ նկարահանիր, թե ինչ շնչառական վարժություն ես անում, ես էլ սովորեմ. Երեխեք ջան, այդ հնարավոր չի, գիտեք նկարահանեմ, ընթացքում պետք ա խոսեմ, հետո guided session-ը, այսինքն Wim Hof-ն եմ անում հիմնականում, մի հատ ուրիշ էի գտել, բայց Wim Hof-ի տարբեր բաներ կա, սերչ արեք Wim, W-I-M, Hof, H-O-F-F-F, մի լոպե նայեմ, ասեմ. Ես կգրեմ ստեղտա։ Կգրես, հա։ Սերչ արեք ու իրա կարող եք բիգիներներից սկսել, ես բիգիները էլ չեմ նայեմ, ես ոնց որ ավելի մեծ շնչառական վարժություններ եմ անում, բայց ինչ էլ անեք լավ ա, չեմ կարող նկարահանել, ոնց որ իմը չի, միգուցե կարող եմ, բայց ոնց որ իմը չի, նստեմ շնչեմ, ասեմ շնչեք, արտա շնչեք, հիմա մի շնչեք, էլ մի շնչեք, չշնչեք, չշնչեք, հանկարծ չշնչեք, դիմակ ներդրեք, չշնչեք հանկարծ։ Հեղինի ջան, իմ անունը ZTG-ք, ձեր բախտագուշավ Մանուշ։ Չէ, ոչ մեկի անուն չեմ ZTG-ում, Սիրանուշ ջան, նկարներով խնդրում եմ, նկարները դրեք, որ տեսնեմ ով ա, հետո կընտրեմ, հետո բան կանենք, ինչ ես, բան ենք անում, ասում է, միրո պետա ես հայկական տղամարդու էմոջինա, չէ, որ մանուշակական գործերին։ Այո Հեղինի ջան, իրոք մեր մանկությունը ամենալավ ու պարզ մանկությունը, շատ ափսոս, որ մեր երեխաները իրենց մանկության մի փոքր մասը ապրեցին այս դժվար ժամանակում, հա, աստվածտա փոքր մաս լինի, կանցնի կգնա, երեխեք հետ շատ ժամանակ անցկացրեք, երեխեքի հետ շատ ձեր ստրեսը երեխեքի վրա մի դրեք, թող չտեսնեն, թող չզգան, որտեղ անցնելու է, բայց իրանց համար շատ ավելի, մենք մտածում ենք երեխա ինչ են հասկանում, ահ, փոքր են, բայց ամեն ինչ շատ լավ զգում են, շատ լավ իրանց հոգեկանի վրա էլ ազդում, ու եթե մենք մեծ ենք, ավելի պինդ ենք, կոպված ենք, ոնց որ հին ոսկոր ենք, կարող ենք դիմանալ, մարդիկը չեն դիմանում, շնչառական վարժություն արեք, երեխեքը ավելի նուրբ են, երեխեքը ավելի ոնց որ փխրուն են, պետք ա զգուշ լինեք, այս թեմաներից շատ բարձրաձայն մի խոսեք, ձեր բարկությունը երեխու վրա մի դրեք։ Վայ Հեղինի ջան, տատիս ասած շանտեղ մի դիր, բակես պետք ա, չէ ասի ջան, չեմ գնում, բայց դե ոնց որ միշտ է մտածում եմ, իրանք էլ են մարդ, հասկանում եմ, ինչ որ է, մարդ կա մարդա, մարդ հետ կա ուրիշ տեսակ մարդա, ամեն վիդեոյի տակ գրելու եմ, մինչև կարդաս, Ասյան է գրում, Ասյա ջան, երկու կոմենտ կարդացի, կարող ես արդեն գնալ հանգստանալ, հա, լավ, ես չեմ կարդում ով էր այդ, որ հարցրել էի, ես երկար տարիներ ինձ ուտելիք չէի լցնում, երեխաներիս մնացածները ուտում էի, որ չէի կշտանում, նոր լցնում էի, Ալինա ջան, որտեղ դու երևի նորմալ բաներ ես ուտում, ավելի ճիշտ երեխեքը երևի ճաշիկներ են ուտում, ես են ուտում, են են ուտում, դու էլ կարող ես իրանցից հետո ասենք մաքրել ափսեն, բայց իմ երեխեքը մենակ մակարոն են ուտում, պիցա են ուտում, էլ ինչ են ուտում, փլավ են ուտում, հնդկաձավարով, բրնձով, մի խոսքով նենց բաներ են ուտում, ասում արդեն հոգնեցինք, դարձանք փլավ, ականջս ձեն տվեց, Հեղինի ջան, շատ եմ սիրում, որ ձեր ձեդրական լավ բաներ եք ասում, Սեդա Ավետիսյան ջան, մերսի, հարց եմ փնտրում, ո, ես ինչի, կրակն եմ ընգի, հարց եմ տվե, հա, պիցան ինչեր, ես ինչեր, ինչ իմանայի,
So da, oh, linte că hartăm, eu sunt cartați, eu zmec imanal vonțan, mi-e să-l citam, inci ceapa bajina de num, so da, o cața, că hartăm, m-am rămas să casem vonțan. Hai asta nu-mi humvari că s-a nutine în nășum papa neritona, ha? Ce mi-i moțel, el vi lav ce în nășum, ha? Հանը ջան մարդիկ շատ են չարացել, քայլում են մռայլ դեմքերով, նոթերը գիտած, իսկ միմյանց կողքով անցնելիս ակնհայտ հեռվանում են ու հայկական ավանդական մուննաթը դեմքերին փախչում են, իսկ Facebook-ում ինքնահաստատվելու եւ փիլիսոփայելու յուրօրինակ հարթակ է դարձել ավաղ։ Սկսում ես մտածել, որ այդ մարդկանց են իրականում վճարում, որ կան կեղտ թափեն էջերումը, ոնց որ հատուկ կեղտ թափող լինեն։ Ինչի՞ լավ ասում քեզանից չի սպասում, քեզանից չի։ Լավ դուք ինձանից ի՞նչ եք սպասում կամ չի, լավ չեմ խոսում։ Սպասեք ուրեմն, սպասեք, ինչքան որ դեմ եք, որ ես ինչ որտեղով ինֆորմացիա կիսեմ, մարդկանցից 10 հոգի էլ իմանա, 10 հոգի էլ լուսավորվի արթնանա, ես գոհ եմ։ Ուզում ասել սպասեք։ Այսօր էս մարդուն շեր կանեմ Facebook-ում։ Ես կանեմ, կգնամ, կքնեմ։ Երևի հարց չեմ գտնում, երեխեք ջան։ Լավ բաներ եք ասում, մեկ էլ տեղեկություն եք տալիս, ոնց որ ինձ լուսավորում եք ովում բարեկամն։ Ոչ պարոն։ Ապրես Նարա Ջագարյան ջան, լավ բաներ ասում։ Ինձով կասի, ոնց նկար դնեմ պրոֆիլում YouTube-ում։ Արամ։ Օ, գիտես ինչ եք արթացել։ Պրոֆիլ չգիտեմ, երեխեք, երևի սրճանեք Google-ով պետքա դնեն։ Ոնց։ Google profile-ը երևի պետքա գնանք, սեղմեք profile-ի վրա, երևի կտա ներբեռնել կամ մի բան։ Ես չեմ իմանում, ես բացակայում եմ այդ տեղից, ինքնա զբաղում։ Բայց օх, Սեդա Բանդուրյան ջան, տեսել էի, հարցրել էի, բայց հեռախոսից վրա կարդացի, հետո մոռացա։ Պասվորդներ մոռացել, ուզում էր իմանալ ինչ աներ, Արամ։ Ինչ որ ձև կա վերհիշի պասվորդը, իրա YouTube-ի մի հին ալիքի պասվորդը մոռացել էր, ինչ որ մի ձև կա։ Իմեյլը հիշեմ։ Իմեյլը պետք է հիշես, ու երևի forgot password երևի անես, մոռացել եմ պասվորդես այդ իմեյլին, սայնին եղած։ Ես չեմ իմանում, բայց ինչ որ տենց հարց էի տվել, չեմ տեսել։ Մեկ-մեկ հարցեր եք տալիս, որ իմ կարծիքով կարևոր է, բայց հետո բոլոր հարցերը չեմ տեսնում, անանի թե հավաքվում, ակուտակումներ ա լինում։ Երևի հերիք ա, չէ։ Նաք տեսնեմ տունը, անելիք ունեմ, մի երկու բան էլ տանը անեմ, մի երկու դարակ ունեմ դուրս տալու, կոնում թամբալացել։ Մեծացել ա արքաս, հա, այչ նենց խշխշան էր, նենց էլ խարխար ձայն ուներ, ինքան դժվար էր արքային երկար լսելը, որ լացում ա, նենց էր շատ բարդ էր։ Ահ, երեխեք ջան, այդ բոլորը սպասում է երեք ամիս հետո ինչ ա լինելու։ Ու գինի էլ չվայելիցինք, ուզեր շիշը բերեմ, նստենք տա մեզ տանք գինուն, մորանանք այսօր ինչ օր է այսօր և այլևս այն ամենուր։ Ճարիքն էլ գնաց։ Այո, Արեշում ապրել եմ, հարցնում են, բայց երբեք Արեշը չեմ սիրել, ոչ էլ ինձ Արեշի ապրող եմ համարել։ Երրորդ մարս forever։ Հեյ, ի՞նչ ես անում, մամայի պամիդորները կճրես։ Այո, մարդիկ եթե Աստծուց վախ չունենան, ամեն վատ խոսքի և արարքի ընդունակ են։ Համաձայն եմ, Սիմա ջան։ Անհավատ մարդը են, ինչ որ անում են աշխարհից, հիմա անհավատ մարդիկ են։ Հա, այլ չի լինի, տղես, պետք է միջը օճառ լցնենք։ Արի մի քիչ թափեմ, Արնակին ասա թող շամպուն լցնի մեջը, ասկ Արնակ թու պուցում շամպու։ Ինքը ինքնուրույն չի ուզում ոչ մի բան անի, ասում է you do it, ինչ ուզում ա, ասենք, ասում ես հելա, անտեղ ա ջուրը, վերցրա, նեղանում ա, գնում ա, ում անում ա, ա, մեջ է ջուրա վերցրա, հա, ինչի, ապրեն,
Սինադուր ամում։ Հիմա փուչիկի հավես չկա էլ է, խնդրում եմ տղայս։ Սառնել ա, հա՞։ Ֆայմը տեղնա, հանեց, կարծ կոշկներով չի գնա։ Ուղ պնդիս։ Ինձ ոնց որ պնդիս սեթը լինի, բայց էտ լավա գիտեք, որ շատ են կեղտերի հետ խաղում երեխեքը, հաճախ չեն հիվանդանա։ Վատ մի զգացեք եմ, որ երեխեքը մի քիչ փնթոշ մնթոշ են, մի բռնեք, ամենուր մի պրտեք, ամենուր երեխեքին մի լողացրեք, բան եմ ասում ձեզ, ավելի հաճախ կհիվանդանան։ Մերա, փաստորեն քեզ էլ հասան ԿԶԿԿ կուսակցության անդամները, դո հասան, տվեցին, անցան, դրանք տենց են, մարդիկ տենց են ընդհանրապես, որոնց որ տեղ ես տալիս, որ ես տվիր աստառել են ուզում, կարճ է, տենց ճիշտ եմ ասում, որ թողում ես, ասում ես, հա լավ, կարծիքա, կարծիքա խոսում են, ես են անում, ասում որ տեսում ես արդեն տարածում են, նույնը մարդկանց հարցում, ասենք ինչ-որ մեկի հետ, ինչ-որ ձևով մտերմանում ես, ոնց որ գալիս տեղավորվում ա քո հարթակում, մեկ էլ հետո ոնց որ ուզում ա արդեն կանգնի գլխիդ, ուսերիդ, բայց դու լավ ժամանակին ոնց որ հետ ես քաշվում, էլի ասում ես, այ մարդ, ես հավաքեմ իրերս, փախնեմ գնամ նմաններից, որտեվ մարդու տեսակ ա, այդ մարդու տեսակ ա, որ ինչ-որ մի բան ես տալիս իրեն, ինքը այդ քո տվածը, թեկուզ դու դա սրտանց ես տվել, ոնց որ ինչ-որ տեղ գնահատելով իր այս կամ այն հատկանիշը, տեսակը, հետո իր արդեն ճանաչում ես, ասում ես, իր որ արդեն ամբողջությամբ այդ մարդուն ճանաչում ես, տեսակը ճանաչում ես, ասում ես, դե լավ, սխալվեցի, հետ եմ կանգնում, բայց այդ մարդը ոնց որ չի հասկանում, չի հանդարտում, մռմռում ա ու սկսում ա ոնց որ քո դեմ դուրս գալ, բայց դու ուղղակի թողել գնացել ես, ոնց որ փակել ես դու թեման, բայց իրանք չեն հասկանում, ավելին են ուզում, մռմուրն են կապել։ Հասմիկ ջան, մեր Հասմիկ առաջինին եմ ասում, տեսել եմ դիմակների, մրցույթի հերթականությունն ու ամեն ինչը, բայց բաժակներն ա վերջացել, հիմա որ հաղթեց այդ մարդը, բաժակի խոստացել, ոչ բաժակ ունենք, կարող CD ունենան, երևի CD-ով փոխարինենք, CD-ով փոխարինենք, տեսնեմ մամայդ մոտ CD կա, դե ասենք մտածում եմ միգուցե բավուր Հայաստան, ուտե ոնց որ հասկացա, Հայաստանից էին, մեկը Հայաստան չեմ հիշում, բայց այդ բանը ստացել եմ, ով երեխեք ճան, կանենք, ինքան անմրցույթային տրամադրության մեջ եմ, բայց ստացել եմ, սքրինշատ եմ արել, պահել եմ, Սաթենիկ Եղազարյանի դիմակն ա մնացել, երկու գդալ մուկ ալյուրեր քրքում և ջուր, որ ստացվի շիլայանման զանգված, հելը սարքեք, դրեք ինձ պատմեք, հիմա չեմ էլ ուզում դիմակ դնեմ ձգող կամ չորացնող, մաշկս նոր ա փիլինգ արել, ոչ ման չեմ էլ դրել մաշկիս, հիմա ձեր կարծիքով լավ ա թե լավ չի, բայց չի, ոչ մի խոնավացնողն եմ դրել իմ, ափսոսում եմ մաշկիս վրա կրեմ կսեմ օտար, երևի հերիք ա, այսքան գլուխն է տարա, գնանք գործս անեմ, չէ նստենք համենք վերջացնենք, ոչմեկ չի իմանա, օպերատորն ուզում է բռնացնել, ասեց գնում եմ ներս, գնաց սկսեց բասկետբոլ խաղալ, մեծ տարիքիցը տամաչի գոնելի, ես գիտեի որ նկարել ես փախա, միս ես հասկացեցել, ասեց բռնացնեմ, մանկացել էր նա, հələ դե մի հատ մամայի համար մի հատ լավ սիրուն քցի, ստեղից հայտարակ եղի մի հատ լավ էլի, ամոթ հեչ չենք սպասում, մենք այամ ես ամոթը, ես մեր բանն ա, ինչ անունը, այդ ցանցը, որ պատրտված, տեսլիս հարևաններին ինչ լավ սիրուն գլատկի ցանցա, չեն էլ օգտագործում են, բայց ոնց որ սկուրա, ոյ ամոթ քեզ, այդքան տարել եմ պարապունքին տարել քեզ, գնացել է Յայլոյանների բանը, ինչ են ասում, կոմպետիշնը գնաց, ես ինչ ա կատարվում, մնաց, հալը մի հատ եմ որ ոնց եմ սովորացրել, հելը տենց գցի, արամ, արամ, եմ որ քո հետ պարապել եմ սովորացրել եմ, հելը տենց գցի,
կորցնել, հա, այդ այտենց գցի, հա, ապրես, տղես, ես այդ երեխեն գցեց, ին քան չես եկել բարապունքի, որ մորացել ես ոնց պետք հա, գնդակը զետ տղես զամբյուղի մեջ, ուշ գլխում չէ ունի երեխուս, ես ինչ աչքա կպել քեզ, Արամ ջան, վաղվանից առավոտը 5-ին զարթնում ես, մտնես պլաշատկա, վազելու, հարկըց շատ, մենք գնում ենք, տղիքով հավաքվում ենք, գնում ենք ծիծեռնատաբերդ իբր վազելու, գնիք ծխելու, պաշկա պապիրոս երկու ժամ, մի պաշկա վազում գալիս ենք, հիմա առավոտները ուզում ես ասես, որ զարթնացրեցի 5-ին վազելու ես, թե ինչ ես անելու, ակնոցները չէի դրել, կոր եք դուք, կույր եք, վա, նայն, հա, բա որ ասում հետա ցանց, բա չէ իմ ասեմ, որ ցանցի մեջ պտի գցես, Արամ ջան, բայց է գիտեի ուրիշ, չէ, չէ, ցանցի մեջ, ցանցի մեջ, չէ, ցանցի մեջ, ահա, ահա, ցանցի միջումը, այո, ռադանելիս լավը չկա, գնացիր,